Դե ինչ ուղի եթերում իր աշխատանքը շարունակում է օրը ցերեկով ծրագիրը եւ եթե նոր եք մեզ միացել եւս մեկ անգամ հիշեցնեմ տեղեկացնեմ որ 51 60 36 հեռախոս համարով մեզ կարող եք զանգարել ծրագրի առաջին բաժնում մենք խոսելու ենք նախագծերի մասին հերոստա նախագծերի որոնք նաեւ միջազգային են եւ կարողանում ենք մենք էլ յուրատուկ ձևով ներկայացնել բայց ինձ համար այդքան կարեւոր չէ կոպիտ ասած նախագծեր ինչքան որ նախագծի մասնակիցները որովհետեւ շատ երիտասարդներ ստվերից դուրս են գալիս, բացահայտվում են եւ դառնում են յուրատուկ անհատ երգիչ կամ երգչուներ։ Այդպես երգչուներից մեզ մոտ առաջին անգամ տաղավարում է այն գեղեցկուին, որը երկու երգ է նախապատրաստել մեր ծրագրի շրջանակներում ներկայացնել եւ ես համոզված եմ նախագծի անունը պետք չէ այդքան այդպես ստաբիլ անդադ շեշտել, բայց ուղղակի նրան տեսնելը դա արդեն փաստացի ապացուցում է, որ մեզ մոտ տաղավարում մեր սուպերստարներից Նարեն է եւ նա ոչ միայն իմ հարցերն եմ ձեր հարցերին կարող է պատասխանել Խանամ, եթե միանակ մեր զրույցին։ Բարի օր, բարի գալուստ, Նարե ջան։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ։ Արևոտ տաղավարում հիանալի։ Շատ լավ։ Դե դու ինքդ ես արևոտ լուսավորմար, դրա համար քեզ դուր եկա։ Նախ շնորհակալ եմ, որ այստեղ ես, ինձ համար շատ հաճելի է քեզ հետ շփվել։ Ճիշտ է, դու շատ այնպես կողքում համեզ ձևով չես արձագանքում, շնորհակալ եմ տվյալ պայնը Ալեքսանդր Մահերյանին, այն պրոդյուսերին, որը միշտ ասում է կարող են քեզ մոտ լինել եւ ներկայանալ։ Հույսով եմ քո երեխաներից եւ Սուսիկի երեխաներից առաջել դուք էլ կարող եք ներկայանալ։ Ինչու եմ այսպես ասում, որովհետեւ հունիսի 1-ին մեզ մոտ տաղավարում լուսավոր դեմքերով երեխաներ էին Գրեմի խումբը, որոնց հետ աշխատում է վոկալի դասատուները եւ Նարենը եւ Սուսանա Պետրոսյանը։ Այո, ճիշտ է։ Արդեն ես։ Հիմա միայն դու։ Շատ լավ, այնպես որ Գրեմի մասին կխոսենք։ Հիմա անցնենք Նարեի անհատական կարիերայից մի քիչ իմանանք, ո՞նց է, ինչպես է, եւ ասում են հետաքրքիր է, երբ որ նախագծերը ավարտվում են, թեթեւ ընթացք լինում է, այսինքն դեռ պայմանագրեր հեռուստաընկերության հետ, ամերիկային ծրագրեր, այսօր տվյալ պահին Նարեն որպես անհատ երգչուհի է, թե նորից ունի պայմանագիր։ Չէ, տվյալ պահին ես չունեմ պայմանագիր ոչ մի հեռուստաընկերության հետ։ Ահա։ Այսինքն պիտի փորձեմ, ինչքան հնարավոր է հանդես գամ որպես անհատ երգչուհի։ Ահա։ Ու ինչ որ եղել է հայ սուպերստար ինքը ինձ համար մեծ ճանապարհ էր, մեծ փորձ էր, ինչ որ եղել է արդեն տվել է ինձ այդ ամենը, մնում է որ արդեն ես ինքս աշխատես։ Արդեն, այո, աշխատեմ, աշխատում եմ, սովորում եմ երկտեղ Արմավիրում Մեծամոր քաղաքում Շառլ Ազնավուրի անվան արվեստի երաժշտական դպրոցում եմ դասավանդում եւ իհարկե նշեցիք արդեն Գրեմի մանկապատանեկան համույթի վոկալի դասատուն։ Շատ լավ, այսինքն արդեն քո ունեցածը նաեւ ժառանգորեն փոխանցում ես, կարող ենք այդպես ալ։ Մենք ունենք հեռուստադիտող, շփվենք, որից հետո բացման համար ես ուզելու եմ Նարեն ինձ եւ ձեզ համար լավագույն կատարումը ներկայացնի։ Ալո, բարև ձեզ, դուք եթերում եք։ Ողջույն ջան։ Ողջույն։ Նախ շնորհակալ եմ քեզ որ հրավիրել ես իմ ամենասիրելի երգչուհին Նարեին։ Նարեն իշխանացում մագանա։ Facebook-ում։ Friend-ները դեր զանգահարում։ Շատ լավ։ Լավ։ Ավարտուն Նարեին շատ-շատ եմ միասիրում։ Մարդում եմ բեմական մեծ հաջողություններ։ Ապրես, շատ ապրես։ Շնորհակալ ենք։ Մնա մեզ հետ ուղիղ եթերում։ Մեկ հարցից հետո մենք վայելենք նաև Նարեի կողմից կատարում։ Երիտասարդ երգչուհիների համար առավել եւս ովքեր որ նոր-նոր ներխուժում են այս մեր ինչ սիրած շոու բիզնեսը, շատ դժվար է լինում, որովհետեւ ես չլինով երգչուհի գիտեմ թե ինչքան խոչընդոտներ են սպասվում եւ լինում չաշված տենց երկար տարիներ, պայքարել, պայքարել, պայքարել։ Նարեն որպես անհատ է, թե կա ինչ-որ մեկը պրոդյուսերական կամ կենտրոն, որ գոնե աջակցում է եւ կարողանում է աղբերին մաքրել կողքից հետ։ Ասեմ, հիմա շատ ինձ այդ հարցը տալիս են, թե ինչի շատ չենք տեսնում եթերում եւ այլն, պատճառը նա է, որ իրոք սկզբից ես հիասթափվեցի, կոտրվեցի, ես ինձ կորցեցի ու հասկացա, որ ես գտնվում եմ շոու բիզնեսում ուղակի։ Շատ դժվար էր իհարկե, հիմա էլ շատ դժվար է, որովհետեւ ես չունեմ պրոդյուսեր, ով զբաղվում է ինձամ, այսինքն անում եմ ամեն ինչ, բայց ամեն քայլ մի քիչ դանդաղ է առաջ գնում, բայց հուսամ կգնա։ Իսկ եթե հիմա լսեն շատ պրոդյուսերներ, կենտրոններ առաջարկեն, կարող են արան համաձայնվի։ Սիրով, եթե լինի։ Առաջարկ լինի, այո, եւ համապատասխանի, սիրով։
Շատ լավ, իմ կարծիքով շատ պրոդյուսերական կենտրոններ են հետևում մեր ծրագրին, դա արդեն երկիչների նաև աշխատանքն է ապացուցում, այնպես որ ես անձամբ շատ կցանկանամ, որպեսզի այսպիսի գեղեցկուն բաց չթողենք, որովհետև կործանվելու են մեր վատ շոու բիզնեսի մեջ, ու էլ չեն երգելու, իսկ ես դա ընդհանրապես չեմ ուզի, հույսով եմ նրա երկրպագուներն էլ։ Մեզ համար կատարում ես ներկացնելու, և միջև Նարեն կնախապատրաստվի, ես ասեմ, որ օրը ցերեկով ծրագրի շրջանակներում լավագույն սուպերստարներից մեկն է, Նարեն է, նա ձեզ համար կկատարի լավագույն երգը, և երգով կարող է նաև շատ ենել բարի լույս մաղթել, այնպես որ վարելեք, Նարեն է մեզ մոտ ուղի եթերում։